Գորիսյան Հայատար այս գեղեցկուհու լույսերի վառումը համայնքում նշանավորվեց մի շարք շինաշխատանքների ավարտով։ Դրանց պտուղները վայելելու հնարավորությունը պաշտոնապես հանձնվեց սահմանամերձ ակներին ու վերիշենին։ Միջոցառումների մեկնարկ կտրվեց Դավիթբեկ փողոցի բացմամբ։ Պատմության մեջ առաջին անգամ ակները Գորիսին կապվեց ուղիղ ասֆալտապատ ճանապարով։ Շուրջ 450 միլիոն դրամ արժողությամբ ծրագիրն իրականացվել է պետություն համայնք համագործակցության շրջանակում։ Բարեկարգ ճանապարհով անցնող հյուրերի հաջորդ կանգառը ակների խաղահրապարակն էր։ Սահմանապահ փոքրիկների երազանքը կյանքի է կոչվել Գորիսի համայնքապետարանի և ՄԱԿ-ի զարգացման Կայուն համայնքներ ծրագրի հետ համատեղ։ Մենք շատ ուրախ ենք, որ ձեր շատ երեխաներ կան ու մենք ստեղ խաղում ենք, միասին ու ընկերներ կդառնանք։ Երեխեքներն են ուրախ, որ այս խաղապարակը կառուցվեց, մենք էլ շատ ուրախ ենք, որ մեր փողոցը դարելա Բամբի մալազից, շատ մեծ աշխատանք է կատարել, շատ մեծ։ Այսքան գեղեցիկ ճանապարհը դա նրա համար, չոր ասեք, պատերազմական վիճակներում թողնեք, հանգիստ գեղեցիկ ճանապարհը փախնեք, ոչ, երբեք մենք չենք լքի մեր բնակավայրը, երբեք ոչ մի տեղ մենք չենք գնա, այդ նպատակը չունենք, միջևեջ կանգնածեք, հերոսինման մեր հողը պահելու ենք, թող ճանապարհը խաղաղ պայմաններում գեղեցիկ վայել է մեր ժողովուրդը։ Հանդիսավոր բացման հաջորդ հասցեատերը Վերիշենի բարեկարգված մանկապարտեզներ։ 1973 թվականին կառուցված շենքի վերանորոգման աշխատանքները մի քանի փուլով են ընթացել Փարոս հիմնադրամի աջակցությամբ։ Foxton Children Now բարեգործական կազմակերպության շնորհիվ սամանամերձ Վերիշենի ու ակների շուրջ 150 սան նախադպրոցական կրթությունը կստանա նոր գույքով համալրված խմբասենյակներում։ Այսօր սահմանամերձ համայնքում, քանի որ չեն կարողանում ոչ անասնապահությամբ զբաղվել, ոչ ունեն արոտավայրեր, ոչ կարողանում են հողագործությամբ զբաղվել, ծնողները պիտի ուրիշ աշխատանք փնտրեն, իսկ աշխատանքի գնալու համար պիտի կարողանան երեխային ապահովել։ Դրա համար մանկապարտեզը սահմանամերձ համայնքում ինքը նաև ոչ միայն կրթական գործունեություն է իրականացնում, այլև ծնողի համար ապրուստի միջոց ստեղծելու պայման է։ Մխիթարս Պարապետ փողոցի բացմամբ շարունակվեց տոնական օրը։ Ավելի քան 200 միլիոն դրամ արժողությամբ սուբվենցիոն ծրագրի շրջանակում են իրականացվել աշխատանքները։ Ինչպես Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանը նշեց, նույնիսկ թշնամու սանձազերծած սեպտեմբերյան գործողությունների ժամանակ շինաշխատանքները չեն դադարեցրել եւ ամեն հնարավորը արել են, որ հատկապես Դավիթբեկյան ազատագրական շարժման 300 ամյակին դրանք հասցնեն տրամաբանական ավարտին։ Այսօր ինչքան էլ դրական լավ աշխատանքներ են ավարտման փուլ են եւ այլեւել, բայց մենք չենք կարող լիաթոք ուրախանանք, որտեղ հասկանալի պատճառներով այսօր մեր քույրերը, եղբայրները 120,000 մարդ շրջապակման մեջ են, բայց դրանից իմ համար այլ ավելի կարևոր է պատմական հայրենիքը, հողը, որովհետեւ իմ պատկերացմամբ դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ հողը թանկ է մեզնից, մեզ բոլորիցս, հայրենիքը թանկ է բոլորիցս, եւ մենք պարտավոր ենք ուղղակի մեր կյանքի գնով եւ մեր քույրերին, եղբայրներին շրջապակումից անել եւ պայքարել, կռվել ու ապրել այդտեղ։ Ապրել, արարել հայրենի հողում, անկախ դժվարություններից, սահմանամերձ բնակավայրերում մարդիկ գյուղը շեն պահելու հարցում հաստատակամ են։ Պետությունն էլ սոցիալական տարբեր ծրագրերով 44-օրյա պատերազմից հետո ստեղծված իրավիճակից դուրս գալու նպատակով գյուղատնտեսության զարգացման համար այլ ընտրանքներ է առաջարկում։ Մարզում իրականում լուրջ է արոտավայրերի խնդիրը, բայց կան բազմաթիվ տարածքներ, որտեղ որ չենք օգտագործում, հիմա դեպի արոտավայրը գնացող ճանապարհներ են բացվում տարբեր համայնքներում, տարբեր չափերով, եւ այդպես պետք է արդեն օգտագործենք յուրաքանչյուր 40 մետր։ Փառք ու պատիվ մեր ժողովրդին, որ նույնիսկ մի քանի մետրի վրա բնակվող գյուղերում ոչ մեկ չի արտագաղթում, մարդիկ հասկանում են, բավարար հայրենաճանաչություն ունեն, որ հայրենիքում պետք է նաև ապրել, պետք է շենացնենք մեր հայրենիքը, եւ համոզված եմ, որ տրամաբանական շարունակությունը կլինի, որ մենք կազատագրենք մեր պատմական հայրենիքը, մեծ Արցախը։ Հոգևորականի խորհուրդը ամուր կանգնել հայրերի հավատքի հիմքի վրա, ամուր կանգնել հայրենի հողի վրա եւ վերջ։ Լինել սիրով, միաբանված, մեկը մյուսին թևութիկում լինելով կարողանանք հաղթահարել դժվարությունը։
Օրվա ամփոփումը տեղի ունեցավ կենտրոնական գեղեցկուհու լույսերի վարման հանդիսավոր արարողությամբ, որի պատիվը տրվեց շրջափակման հետևանքով Գորիսում ապաստանած արցախցի մանուկներին։ Եվ Սուրբ Ծնունդը